Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հիմա Ադրբեջանի նավթային եկամուտները բավականին կայուն են, ոչ մեծ են, ոչ փոքր, Ադրբեջանի համար բավական, բայց ոչ բավական այնքան, որ շատ ագրեսիվ լինի, հա։ Իրականում այդ սահմանագիծը մոտավորապես $80 բարելի դիմաց։ Հա։ Եվ հիմա, եթե ես չեմ սխալվում, 60-ի մասն է խոսքը, հա, այսինքն 60, եթե 30 դառնա, մեզ համար իրականում ամենացանկալի տարբերակը 20-ից մինչև $30 է, որովհետև $20 ավելի քիչ արդեն Ռուսաստանի եւ նաեւ Հայաստանի տնտեսությունը այնքան վնաս է կրում, որ արդեն դա զգալի է։ Իսկ 30-ից ավել արդեն Հայաստանի տնտեսությունը դիմանում է, որովհետեւ դե տրանսֆերտներ, ամեն ինչ, նաեւ մեր մետաղների արտահանում ներդրումներ եւ այլն, այդ ամեն ինչի վրա ազդում է։ Այսինքն, իհարկե Ռուսաստանի համար ինչքան բարձր գին, այդքան լավ, բայց Հայաստանի վրա դա սկսում է անդրադառնալ արդեն 20-ից ավելի քիչ գնի դեպքում։ Այսինքն, այս իմաստով մենք բավականին մեծ ռեսուրս ունենք Ադրբեջանի համար։ Եթե 30-ից ավելի քիչ է գինը, արդեն Ադրբեջանը չի դիմանում, տնտեսությունը սկսում է քանդվել։ Եվ այս իմաստով իհարկե 20-ից 30-ը մեր համար շատ ավելի, այո, դեր դրանից մի քիչ հեռու ենք, բայց այնուամենայնիվ պետք է հաշվի առնենք, որ դա է։ Բայց 80-ից ավել արդեն շատ վտանգավոր է մեզ համար, որովհետև 80-ով Ադրբեջանը իր ներքին բոլոր խնդիրները լուծում է ու սկսում է արդեն մտածել արտաքին խնդիրների մասին, եւ 80-ից ավել ցանկացած դոլարը արդեն գնում է դեպի մեր ուղությամբ, դեպի հրետիրներ եւ այլն։ Այսպիսով նավթի գինը շատ կարեւոր ինդիկատոր է։ Իհարկե, էլի ստեղ որոշակի իներցիա կա, այսինքն, եթե նավթի գինը հիմա բարձացավ, ուրեմն դա Ադրբեջանի համար նպաստառու կլինի 1 տարի հետո կամ 1.5 տարի հետո, այլ ոչ թե միանգամից։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։